Իմ երեխես դաստիարակվել է ազնիվ, աշխատասեր, հայրենասեր, ու այդ գաղափարները իրան տարել է հայրենիքի պաշտպանության։ Իրա մահը գիտակցված մահ է։ Ու այնպես չէ, որ ինքը պատական ելել է ու անզգուշությամբ կամ եսիմ ինչ զովել է։ Չէ, ինքը տրամադրված հանուն իր գործին, հանուն մեր երկրի սահմանին գնացել է այդ քայլին, զովել է։ Այնպես պատահա, որ մենք այդտեղ բտերմայինք։ Ու ապրիլի 2-ի լույս 3-ի առավոտ մեզ հետ հատվածում եղա երկրորդ էշելոնում իր զինվորներն էին, իր վաշտի։ Ես մոտեցա, հարցրեցի, երեխեքը պատասխանեցին, թե գյուղ էի, չէ, դե ինքը թեթև էր հագնված, իջել էր շոր հագնելու նորից, գյուղը մոտիկ էր, մանավանդ մեր տունը մոտիկ էր, ինքնուր տեսավ ինձ, ժպտալով, պա, ես ինչ ես եկել էստեղ, ինքը մտածեց, թե մենակ եմ եկել, բայց մենք լրիվ մեր ստորաբաժանումով էինք եկել, ես պատասխանեցի, թե մենակ չեմ, ես մեր սաղ տղեկով ենք, երկրորդ բառը, պա, գյուղը ավերեցին, հարցրեցի տանը շատ են վնասեղը, բայաբակիներն է կոտրվել, սի հնարավոր է ավրել, բահա, սի բպատերազմ է, բենչ կուզես, տաղաջան, բելավ, պա, հրամանատարը հրամանը տվե, բդելի մեզ կողքի դիրկը, ունձի դիրկը ցույց տվավ, ես թվերը մը վեր չեմ ուզել նշեմ, էլի, բայաբակիներ, սի հա, ու ինքը հրանգներ կուտար զորքին, որ դուս կային, շարվեն։ Ընտածքում երեխեքը գել են հրամատների, շարվենքը, ու ինքը հետները կեշտան, ես էլ մեր գուբարնովենց հետը զրությելու վիճա, ես կհարցնեմ ինքը պես արագարակ կեշտար, ես էլ հետևից, հետո կագնան նորինց պատտվա բլավ, պա, էլ մի արի գնա, ամպրվանք հաջողություն սեցինք, ինքը գնաց, ես կագնած նայացի հետևից, ինքը մեր 30 քայլ գնաց, տարավ շուր եկավ, ժպտալով ընձի նայաց, թեթև քայլերով գնաց, գնաց, վաշտը արդեն շարել էր, շարեց առավ գնաց, սարերի արանքից իմ տեսադաշտի մեջն էր, սարերի արանքով հելավ ու արդեն տեսադաշտից կորավ, էլ չեմ տեսե, մեկ էլ մեր հատվածը մարդի պայն եմ տեսե, դե մենք հրամատից ես հեռադդագով իրավությամբ կդիտարգեի։ Ես տեսա, որ մեկ ընդեղ հետ քաշեց բլուրի դեպի մեզի, դեպի թիգունք, հրանգավորեց երեխեքը դիրկավորվան, մինչև այդ առավոտ մոտ 40-ից 45 րոպե ուժեղ հրաձգություն կատարվավ, այդ ընթացքում բամբյոշկեն կեշտար են տեսիվ դիրկերի վրա, մեր իրանց դիրկերի վրա, մեր արգիշտենց դիրկերի վրա գյուղին, հետո մեր դիրկերի վրա, ընտանուր արմամբ հերթականությամբ կխպեր, այդ ընթացքում կանգ եղավ, մեր որոշ ժամանակ դատարավ, նորինց այդ պահին ես տեսա, որ 6-7 հոգի դուս եկան մեր տեսադաշտ, դիրկավորեց մեկը, ու ինքը կորավ այդ մեկը, նորինց մեր 5-10 րոպեի չապ, որը ժամանակ անցավ ու 5-10 րոպեի չապով նորինց ուժեղ հրաձգություն եղավ, հետո երբ որ ես դիրկերում էի երեխեքի զինվորների հետ զրուցելու բանի ժամանակ, պարզվա, որ այդ մեկը հենց ինքն է եղել, երեխեքին դուս է բերել այդ հատվածը, դիրկավորել է, որ որպեսզի իրան կրակով պահեն, որ ինքը մնի իր դասագիր ժամանատարի դին դուս բերե, ուտեղ ինքը հանգամանքները ես չգիտեմ ինչ ձևի դասավորվել, զինվորները ինձ պատմեցին, որ ինքը վազելով հելել է վերև, այդ ընթացքում թուրքերը ուզեցել են առաջ գան, երեխեքը կրակով պահել են, հետ են քաշվել իրանք, որ հետ են քաշվել, արգիշտս վազելով հելել է դիրք, դիք մեր նախկին դիրկերն երեղե, այդ պահին թուրքերը վերցրել էին, գելի վերև ուտեղ հրաձգություն ուժեղ կկատարվի մեր 5-10 րոպե, ու արգիշտը դից հետո անհայտ կմնա, ուտեղ ինքը հետո դադաբժիշտների եզրագացությունից
Parzvi gora, încă gine crăgavoi crăgi tac. Dar încă ișcan n-a avut un netascian, încă crăvi pain crăgege. Oșan, stele vitel. Ia vor veluțe do hafeluțe do el, oș me ban. Ot pes. Diag mena et intați cum te mecani mor et jamanagum 3-4 օրվա ընթացքում իրանց հրամանատարության շնորհիվ որոշ դիակներ դուրս կբերվի։ Գիշերով դուրս կբերվի, բայց արգիշտինը տեղ էլ չի ելնի։ Թե ուր էին տարե թուրքերը, ինչ էին ները։ Իմիջայլոց սեմ կերևարոշ իրա վերկերը, կոտրվածները, հրազենային, ու բեգորային էին, համեմատած մյուս դիակներին ինքը աղավաղված չէր, թեև ամենավերջինն են տվել իրա դիակը։